Ադրբեջանը փորձում է հետապնդում է այնպիսի գիծ, որ ըստ էության մենք պայմանագրի, նույնիսկ ստորագրված պայմանագրի կատարման երաշխիքների համակարգ չունենանք, ինչը նույնպես կարմիր գիծ է մեզ համար, ինչու նաև, որովհետև մենք այսօր ունենք գրված, ստորագրված, հրապարակված փաստաթուղթ, որը չի կատարվում։ Խոսքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մասին է։ Եվ այդ հայտարարության համաձայն որևէ կերպ Լաչինի միջանցքը փակ պիտի չլիներ։ Իսկ Լաչինի միջանցքը փակ է։ Հետևաբար սա ավելի ընդգծում Հայաստանի զգայունությունը այն հարցում, որ որևէ փաստաթուղթ, որը կստորագրվի, պետք է ունենա իրականացման երաշխիքներ, ցանկալի է միջազգային երաշխիքներ, այդ ամենը բացակա է։ Տևական ժամանակ է խոսվում է տեսանելի միջազգային մեխանիզմների մասին, վերջո կպարզաբանեք, դա ինչ է իրենից ենթադրում, պարոն վարչապետ։ Ներողություն, տևական ժամանակ է, վերջի հատվածը ինչ է դա իրենից ներկայացնում, հա, ինչ է նշանակում տեսանելի մեխանիզմը։ Տեսեք, ես էլի նույն հարցին նույն կերպ պիտի պատասխանեմ, ինչ որ երաշխիքների մասով, երաշխավորների մասով։ Մենք ընկալումը այնա, որ լինի միջազգային մեխանիզմ, որը երաշխավորի հետ խոսակցության շարունակականությունը, որտեղ Ադրբեջանն է երկու անգամ խոսած, ասել լավ, հոգնեցի, էլ չեմ խոսում։ Կամ անվտանգությունը եւ իրավունքները դարձան հանկարծ ինտեգրացիա, ինտեգրացիայից հետո դարձան մի հատ ուրիշ բան։ Ի վերջո ի՞նչ է լինելու։ Եվ ընդհանրապես, տեսեք, որ դուք խոսում եք երաշխավորի մասին, ես մեզ բոլորիս, իշխանությանը, ընդդիմությանը, հայ ժողովրդին խորհուրդ կտամ, կխնդրեմ ավելցիս, ես հայ ժողովրդին խորհուրդ տալու բան չունեմ, հավակնություն չունեմ։ Ընդհանրապես Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի կոմպլեքսից դուրս գանք և սկսենք աշխարհը տեսնել այնպիսին, ինչ որ կա։ Այդ երաշխավոր ինստիտուտի մասին, որ առավոտից իրիկուն խոսում, այդ դուք լուրջ եք ասում։ Ես այսօր, այսօրվա իմ աշխարհի իմացությամբ ասում եմ, որ դրանից ավելի ֆեյք թեմա չկա։ Մեր անվտանգության երաշխավորը կամ մենք ենք, կամ չկա երաշխավոր, որովհետև բոլոր նրանց, ում անուն մենք ուզում ենք դնենք անվտանգության երաշխավոր, մենք իրանց համար մանրադրամ ենք, մանրադրամ։ Մեր հարցերը մենք պետք է լուծենք, բայց ելն եմ ասում, մենք այսօր որպես պետություն, մենք չենք ճանաչում աշխարհը, այն մեր բոլոր ձախողումներով մեր առավելությունը, մեր կառավարության այնա, որ մենք գոնե այդ մի բանը հասկացել ենք, ասել ենք, լսենք, մենք այդ մեր բոլոր պատկերացումները Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի մասին, այսինքն իր պատմության մեջ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիր ունեցած ժողովուրդը հղում կանի երաշխավորին ու միջազգային մեխանիզմներին։